Ազգայնաժողովի մանդատները բաշխվում են հետևյալ կերպ. Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն՝ 61 մանդատ, Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինք՝ 28 մանդատ, Հայաստան դաշինք՝ 12 մանդատ։ Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի 95-րդ հոդվածի 9-րդ մասի համապատասխան ազգային փոքրամասնության ներկայացուցիչների մանդատները կուսակցությունների միջև բաշխվում են։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն՝ 3 մանդատ, այն է՝ ազգային փոքրամասնություններից եզդի, ռուս եւ քուրդ մանդատները եւ Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինքին ազգային փոքրամասնության 1 մանդատ, այն է ասորի ազգային փոքրամասնության մանդատ։ Հիմք ընդունելով վերագրյալը եւ ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի 95-րդ հոդվածի առաջին մասի առաջին կետով Հայաստանի Հանրապետության Կենտրոնական ընտրական հանձնաժողովը որոշում է. Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովն ընտրվել է եւ մանդատները բաշխվում են։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն՝ 61 մանդատ, Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինք՝ 28 մանդատ, Հայաստան դաշինք՝ 12 մանդատ։ Ընտրական ցուցակների երկրորդ մասից մանդատ ստացող ազգային փոքրամասնությունները՝ եզդի՝ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, ռուս՝ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, ասորի՝ Ուժեղ Հայաստան կուսակցությունների դաշինք, քուրդ՝ Քաղաքացիական պայմանագիր կուսակցություն։ Սույն որոշումը ուժի մեջ է մտնում նիստում հրապարակվելու պահից։ Սույն որոշումը կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարան որոշման հրապարակման օրվանից 5-րդ օրը մինչև ժամը 18:00-ն։ Հարգելի գործընկերներ, նախագիծը ներկայացրեցի, հարցեր կան նախագծի հետ կապված։ Չկան ելույթներ, չկան։ Այդ դեպքում որոշման նախագիծը ներկայացնում եմ քվեարկության, ովքեր են կողմ որոշման հաստատմանը։ Կողմ 7, որոշումը ընդունված է, մեր նիստը հայտարարում եմ փակված։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։